Հետևորդներ, ողջույն ձեզ, այսօր եկել ենք, այսպես ասած, փորձարկումներ եւ լաբորատոր անալիզների համար տնային պայմաններում տեսնելով խաղողների եւ շաքարն ենք որոշելու եւ խաղողների քաշը եւ չափը։ Հիմա տեսնենք ինչ ենք անում։ Բարև ձեզ։ Սա քիշմիշ վելեսն է։ Սրա ջութը մինչև 5 կիլոգրամ քաշա ունենում։ Եթե YouTube-ում թերթեք, ին վիդեոն չի, տեսնեք, որ մի հատ փոքրիկ տղա գրկեր աղջութը ու կպտում է գետնին է կպտում։ Իմ մոտ 3 կիլոգրամ եղել է։ Եթե նույնիսկ թերթեք, ես վիդեոներ ունեմ, որ 10 արկը խավակել եմ, ասում եմ, իսա առաքիչը գալու է տանի, առաջի ջութը վելես է, կշռել եմ եղել է 3 կիլոգրամ։ Սա վելեսի սա երկրորդ բերքն է։ Սա գեր վաղահասը հասնում է 7 ամսի 15-ից մինչև 20-ը։ Եվ չթաքցնեմ, սրա 1 կիլոգրամը վաճառել եմ 1500 դրամով։ Նույնիսկ սիտի պահեստին, որ միշտ ամեն ինչ խաբում ու ժողովրդից էժանալեցնում։ Սա երկրորդ բերքն է, սա 4-րդ բերքն է, բայց սա չի հասնելու։ Եթե ջերմոցում ջերմատանը տաքացվի, կհասցնի հասնել։ Իմաստ չունի։ Հին այս առաջի բերքը շատ շուտ է հասնում, իմաստ չունի։ Հիմա անջատեք։ Մաշները գալու է։ Ահա, սա էլ մեզ ավատարը։ Դուք ասենք զգաք, սա քիշմիշ արարատն է։ Քիշմիշ արարատ։ Ամերիկյան մաքուր քիշմիշն է։ Հիմա կտրեմ նայեք գիլան։ Կուտ չկա մեջ։ Ոչ իման չկա մեջ։ Բերենք առաջ։ Ամերիկյան սորտը, բայց անունը դել են արարատ։ Սրա սելեկցիաներն եղել է ռուս աղջիկ, իր առաջի սերն եղել է արարատ անունով հայ տղա, նրա պատվին սորտը անվանել արարատ։ Հիմա ամբողջ աշխարհում սա կոչվում է քիշմիշ արարատ։ Իսկ իր երկրում կոչվում է RA15։ Դրել ենք 50 գրամանոց կշռաքար, որպեսզի ճշտությունը ստուգենք։ 49-ին, նույնը դեպս ճիշտ է։ Հիմա կշռենք 1 գիլան։ 7-6 գրամ։ Նա բավականին մեծ է։ Հիմա կշռենք գիլայի երկարությունը։ Շտանգելով չափենք։ Որքան է։ 6.5։ 6.3։ Հիմա դնեմ լուցկու տուփի վրա, որ պատկերացնեք, թե մի հատ տատիկ մի անգամ ասես կարող է այս բիձեն իր շտանգերը սարքել է։ Այդ դնում եմ լուցկու տուփի վրա։ Հիմա սա 3.5 կարելի է։ Դնենք սեղանի վրա, որ լավ երևա։ Սա այսպես իրել հետևորդներ։ Լսի բերետ գիջն։ Ահա, ընտրել ենք նաև նույն խաղողի ավելի մեծ գիլաները։ Սա պետք է կրկնակի քաշ ունենա։ Ինչքան է 11.9, կոպիտ 12 գրամ։ 12 գրամ։ Հիմա էլ որոշել ենք ավարտար տեսակի խաղողի չափերը ձեզ ցույց տալ։ Սա քիշմիշ ավատարն է, ամերիկյան քիշմիշը, մաքուր քիշմիշը, ոչ մի բան չկա մեջ։ Հիմա կտրեմ նայեք։ Բնական իր թելիկն է երևում։ Բոլորը պետք է միսա շատ լավ չամիչ է լինում, սա հասել է օգոստոսի 10-ին, մինչև հիմա այսօր հոկտեմբերի 22-ն է, մինչև հիմա առողջ վիճակում նստել է մովի վրա, սա սենց կմնա մինչև թրդարություն, մինուս 2 աշան ծուրդանում էլի չի վնասվում, քանի որ միջի շաքարը շատ է, հիմա չապենք սրա շաքարը։ Կարող ենք քաշը մի հատ կշռել տեսնել որքան է, հետո շաքարը չափենք։ Միջին քաշը պարզապես։ 12.4 երևա չէ։ Հա, երևում է։ Իսկ երկարությունը։ Երկարությունը հատի երկարությունը։ 4.8։ 4.8, այսինքն միջինը 4.8, 4.8, 4.96։ 5։ Հա, կարելի ասել 5։ Սա ինչ սարք է, ինչպես է որոշում շաքարը։ Սա նոր շաքարն եմ չափում։
Շաքարը 23.4։ Ահա, սիրելի հետևորդներ, սա մեր կշեռքը, հիմա տարան դնեմ, սեղմում եմ, որ տարայի քաշը դառնա 0, ահա, եւ ընդհանուր սա էլ իրենից փոքրեց։ Ուրեմն մեզ մոտ 1 կիլո 171 գրամ, բայց հաշվի առեք, որ խաղողի վերևի հատիկները բացակայում են։ 2 ամիս 10 օրը հասել է։ Հա, 2 ամիս 10 օր էլ դեռ մնացել է բազի վրա։ Մինչև հդարություն կմնաս։ Այսքանը սիրելի հետևորդներ, իսկ դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ տեսանյութերը։ Մեկնաբանությունների բաժնում անպայման ուշադիր եղեք, որտեղ թողնելու եմ այնտեղ տվյալները, հեռախոսահամարը, որպեսզի գնելու համար դիմեք Ժորա Պապիկին, Ժորա Զաքարյանին։ Այսքանը դե ինչ, լավ մնացեք, կհանդիպենք։